երկուշաբթի օրը Բաքվից կրկին որոշակի ծորենի խմբականակ 488 տոննա հացահատիկ եկավ Հայաստան։ Լիլիա, ես խանութներում ինչ-որ չեմ նկատում, որ հացի գինը նվազի։ Ոչ միայն չի նվազել, այլ նաև օրինակ փետրվարի պաշտոնական վիճակագրությամբ 3%-ով թանկացել է։ Ալյուրի գինը թանկացել է 6.3%-ով։ Իրականում Ադրբեջանից ներմուծվող հացահատիկի այս չափաբաժնով դեռ ի սկզբանե առանձնապես մեծ սպասումներ էլ չկային, որ դա գների վրա որոշակի ազդեցություն կունենա։ Դրա մասին սպասումներ հանրային եղել են։ Ինչպես։ Հանրային սպասումներ, որ հացի գինը կնվազի, եղել են։ Գուցե փորձել են ձևավորել, բայց փորձագիտական առնվազն մակարդակում նման սպասումներ չկան։ Ես հիշում եմ, մենք այս թեմայով դեռ ամենաառաջին հոսքի ժամանակ զրուցել ենք, շատ անորոշություններ կային։ Այդ ամենը այդ թվում նաև հնարավոր գնանկման հետ կապված կոնկրետ ես պայմանավորեցի որոշակի անորոշությունների հանգամանքով, սկսած նրանից, թե որքան կլիներ այդ process-ը զարգացումը շարունակական, ինչ գներով կներմուծվեին, տրանզիտի ինչպիսի գներ կլինեին։ Այս իմաստով մենք տեսնում ենք որոշակի պարբերություն, բայց տես ինչ է տեղի ունենում։ Հայաստան տարեկան ցորեն ներկրվում է 300-ից 400-450 հազար տոննա։ Եթե մենք այս ժամանակահատվածում Ադրբեջանից ներկրված ցորենի 450 հազար տոննա։ Այո, եթե մենք տարեկան ցուցանիշի մասն է խոսքը, եթե մենք մոտավորապես միջինացված պատկերացում փորձենք կազմել, ապա ամսական երևի թե չեմ սխալվում, որ 1000 տոննան չի գերազանցել ադրբեջանական այդ ներկրումների, հա, ստացվում է, որ ամսական մոտավորապես ամսական ներկրումների ընդհանուր ցուցանիշը 25, ինչքան է ստացվում, հա, 25000 կամ 30000 Հայաստանի ընդհանուր ամսական ցուցանիշը ներկրումների այդքան է կազմում։ Եթե միջինացված առաջնորդվենք այն հանգամանքով, որ ադրբեջանականը լավագույն դեպքում 1000 տոննան է միջին ցուցանիշը, ապա դա ընդհանուրի 3% է մոտավորապես 2-ից 3% է կազմում։ Դա գների վրա էական ազդեցություն կլինի գնանկման հնարավոր սցենար կարելի է քննարկել։ Փաստացի հարցնում ես ինչու գները չեն նվազում կամ չեն նվազում, փորձում ենք ներկայացնել դրա հիմնական պատճառը։ Այս չափաբաժնով գների նվազում ակնկալելը իրականում իրատեսական չէ, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա, հարցը միայն ներկրվող քանակը չէ։ Շատ կարևոր է հասկանալ, որ ընդհանրապես մրցակցային միջավայրի ստեղծման համար շատ կարևոր է, որ ներմուծողների թիվը նաև շատ լինի, որպեսզի առաջանա մրցակցային գին։ Մենք ներմուծողների մասով էլ կարծես առանձնապես բարձր մրցակցություն չունենք, այսինքն մի քանիսն են ներմուծողները, խոշոր ներմուծողներ են, որոնք էլ ըստ էության ձևավորում են այդ գինը։ Այդտեղ իրենք ունեն իրենց բացատրությունը, որ այո, որոշակի տրանսպորտային ծախսեր կրճատվում են, բայց այդ ընդհանուր քանակի մեջ այդքան փոքր տոկոսի տրանսպորտային ծախսերը չպիտի առաջացներ ընդհանուր գնանկում։ Էլ ուրեմն չխոսած, չներկայացրած այն բոլոր ազդեցությունները, գործոնները, որոնք ընդհանուր առմամբ ձևավորում են գնաճ, այդ թվում նաև ալյուրի գնաճ, հացի գնաճ եւ այլն։ Իսկ այդ գնաճի պատճառները շատ են։ Հարկային քաղաքականություն, արտաքին գնաճային ճնշումներ, ներքին պահանջարկ եւ այլն։ Այսինքն չես բացառում, որքան հասկացա նաև այն հանգամանքը, եթե ամսական 1000 տոննա Բաքվից ցորեն գա Հայաստան, բայց ցորենի գինը առանց հացի գինը, հացամթերքի գինը առանձնապես չփոխվի։ Դե այս պարագայում այս ծավալների դեպքում միայն այդ չափաբաժնի ներգրումով, միայն այդ գործոնով փորձել պայմանավորել հնարավոր գնանկում իրականում այնքան էլ իրատեսական չէ։ Մրցակցային միջավայրը պիտի ավելի աշխուժանա, մրցակցային գնի միջավայր պիտի ստեղծվի, որովհետեւ մրցակիցները ավելի շահավետ, այսպես սպառողի համար ավելի շահավետ գին առաջարկելու այդ միջավայրը պիտի ընդհանուր առմամբ փոխվի եւ նաեւ ներկրումների քանակը, այսինքն ավելի էժան ինքնարժեքով քանակը պիտի շատ լինի, որ դրա վրա ընդհանուր գնի եւ ուրեմն գնանշման վրա ունենա որոշակի ազդեցություն։ Այսօր կարծես թե այդ մենք որևէ նման գործոնի հետ գինը նվազեցնելու հետ կապված չունենք գործ։ Իսկ առաջարկը Բաքվի շահավետ է։ Այսինքն այն մատակարարողը, որը մեզ տալիս է։ Շահավետության ամենաառաջին պատասխանը պիտի տա այն տնտեսվարողը, որը կամ տնտեսվարողները, որոնք ներմուծում են։ Նրանց կողմից որքանով որ ես հանդիպել եմ գնահատականների, իրենց կողմից իսկ դեռևս վերջնական անգամ հաշվարկներ չկան, որովհետև սկզբի շրջանում տարանցման որոշակի արտոնյալ պայմաններ կամ ներմուծման արտոնյալ պայմաններ ենթադրվում, հետո դրանից հետո պիտի որ տրանզիտի գումար հաշվարկվեր։ Այսօրվա դրությամբ
ուղղությամբ առնվազն ես չեմ տիրապետում հստակ տվյալների, դրանց վերաբերյալ կա որոշակիություն, թե չկա, եւ տնտեսվարողներն էլ մինչեւ տաղավարգարն էլ փորձեցի ուսումնասիրել ինչպիսի գնահատականներ ներկայացնում ներգրողների մասն է խոսքը, իրենք եւս հստակ հաշվարկների հետ կապված որոշակիություն կարծես թե չեն հաղորդում։ Հետևաբար շահավետության հարցը, եթե թողնենք քաղաքական գործոնը եւ քաղաքական քարոզչության շահավետությունը, հա, այդ տեսանկյունից, եթե դա թողնենք, տնտեսապես շահավետության հետ կապված առնվազն ես ավելի որոշակի տվյալների չեմ տիրապետում։